Իրենք պիտի դառնան աստվածամարտ, իսկ ով կդառնա աստվածամարտ, պետք է իմանա, որ մեծ պարտություն ունի կրելու, քանի որ Աստված ասեց՝ ես վեմ եմ, եւ ով լինի այդ վեմի վրա կգլորվի, ով կանգնի այդ վեմի առջեւ կճզմվի։ Եւ սա մարդկային խոսքեր չեն, այլ Աստծո խոսքերն են։ Պարզապես թող իրենք մի փոքր խելք ունենան, խելամիտ լինեն եւ իրենց ուղղությունը փոխեն եկեղեցուց, որովհետեւ դա իրենց ոչ մի նպաստ չի բերի որպես հաջողություն կամ էլ օրհնություն։ Իսկ այդ բարենորոգման ծրագիրը որպես այդպեսին, մենք բոլորս էլ լավ գիտենք, որ այդ խոսքի տակ ընկած է եկեղեցին քանդելու, ավերելու եւ կազմալուծված եկեղեցի, վիրավոր, այսպես ասած, եկեղեցի բաժին հանել այս ժողովրդին, որովհետեւ բոլորն էլ գիտեն, որ այս ազգի գոյատևման հիմքը դա եկեղեցին է, իր բուն հավատքով, որ ունենք առ Աստված, առ Հիսուս Քրիստոս։